Արոն Փաղդասերյան, գիտենք, որ տևական ժամանակ է Բևեռը ազատության հրապարակում ամենօրյա հերթապահություն է իրականացնում, հիմա արդեն ապրիլի 9-ի հանրահավաքին ընդառաջ այստեղ բարբերաբար այցելելու են նաև Բևեռի խորհրդի անդամները, նպատակը ո՞րն է, զրուցել, այո, ժողովրդի հետ քննարկումներ ունենալ, ընդհանուր գաղափարներ փոխանցել։ Տեսեք, շատ հաճախ մեր հանրահավաքներին մարդիկ չգալով, բայց նամակներով, վիրտուալ միջոցներով միշտ իրենց աջակցություն են հայտնում Բևեռին եւ շատ հարցեր են տալիս, իսկ գիտեք, որ վիրտուալ տիրույթը գրավոր գրելով չի կարող արտահայտել այն ամենը, ինչը որ մարդու ասելիքն է։ Հետեւաբար կարիք կա արկա հանդիպումների եւ հարցերի բարձաբանման։ Օրինակ, ինչ նպատակներ ունի Բևեռը, ովքեր են Բևեռի անդամները, ինչի շուրջ են համախմբված, ինչ ենք երթեր անում, ասենք ինչ է նշանակում մեր լոզունգները, մասնավորապես, խնդրեմ, ինքնիշխան Հայաստան հաղթական ապագա, կամ ազգ բանակ պետություն, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Ի վերջո, հենց այնպես խոսքեր չեն, դա մարմնավորում է այն գաղափարներ եւ այն նպատակները, ինչը որ մենք դրել ենք մեր առաջ եւ մեր հերթապահությամբ եւ միշտ եղել է այստեղ հերթապահություն այս ընթացքում, բայց Բևեռի խորհրդի անդամներ չեն եղել, այսօր սահմանվում է Բևեռի խորհրդի անդամների հերթապահություն, որ เป զի մարդիկ հենց խորհրդի անդամները չփվելով էլ կարողանան իրենց հարցերը բարձրաբանել եւ չհամարեն, որ այստեղ առանց մեզ տված բարձաբանումները այդքան լուրջ չէին, ասենք, էլի։ Չնայած մեր բոլոր տղաները այստեղ գտնվող լուրջ գիտակից բանիմաց մարդիկ են եւ ամենակարևորը գաղափար կրողներ են։ Եվ ինչպես է արձագանքը ժողովրդի կողմից, ինչպիսին է, օրինակ, սպասում եք, որ ապրիլի 9-ին հանրահավաքի ժամանակ նոր մարդիկ կներգրավեն։ Մենք փորձում ենք ամեն ինչ անել, հուսով եմ, որ ամեն ինչ ենք անում, բայց եթե խորհուրդներ լինեն, մենք կլսենք եւ կփոխենք ձևաչափերը եւ այլն, որպեսզի մարդկանց ներգրավենք, ակտիվացնենք։ Այս ճանապարհը կակտիվացնի մարդկանց։ Կերևա, սա էլ է մի քայլ։ Մեր իրազեկման ավտոերթերը, տարբեր հարթակներում հիշեցումները պետք է որ նպաստեն, գիտեք ինչ կա, որոշ մարդկանց մեջ հոգեբանություն կա, որ ինչ-որտեղ ինչ-որ մարդիկ կռիվ են տալիս, դե մենք հանգիստ ապրենք, իրենք այդ հարցերը կլուծեն։ Երբ որ մարդը ուրիշի վրա է հույսը դնում, վտանգի զգացողությունը իր մեջ սուր չի լինում, եւ ինքը չի ակտիվանում, չի մասնակցում, որտեղ կարծում է, որ այդ ինչ խոսվում է իրենից հեռու է։ Այդպես մտածում են Արցախյան պատերազմից առաջ, նաև Արցախում, նաև Սյունիքում, նաև Գեղարքունիքի մարզում, ինչպես տեսանք, դրա արդյունքը այն եղավ, որ մարդիկ դարձան փախստական, անվերջ զոհեր, կորուստներ եւ այլն, տնանքներ։ Հիմա ոմանց համոզում են, որ էսի վերջն է, վերջ։ Այ ինչպես մի շատ ցածրակարգ կենթանի էր, ասում ու բոլոր ալիքներով պատտվում էր, մենք էլ կորցնելու բան չունենք, էլ ոչինչ չենք տա, մեր ընտանիքներն էլ մորթ են, մենք աթոռը չենք տա, մոտապես այդ հոգեբանությամբ գնում են բանը, որ վերջ, Արցախը տվել ենք, պրծանք, հանգստացանք, որովհետև 30 տարի քարոզվել է, որ մի խմբի կողմից, որի ամենակարկառուն ներկայացուցիչը Նիկոլ Փաշինյանն է իր խմբակով, որը շարունակում է նախկինների քաղաքականությունը, ինքը հայտարարել է, որ ինքը շարունակում է նախկինների քաղաքականությունը։ Այդ նախկինների քաղաքականության հետևանքով մենք ստացանք պատերազմ, ստացանք Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչյանի, Սերժ Սարգսյանի եւ հատկապես Նիկոլ Փաշինյանի քաղաքականության հետևանքով։ Նիկոլ Փաշինյանի, որը շարունակեց եւ ավարտին հասցրեց նախորդների վարած քաղաքականությունը։ Եթե սրանք մեզ լսեին ժամանակին եւ փոխեին պետության այս գաղութային կառավարման համակարգը, միջազգային ատյաներում քաղաքականապես Արցախը ներկայացնեին այլ լույսի ներքո, որտեղ Հայաստան ուներ իրավական ամուր հիմքեր ներկայանալու։ Եթե ազգ-բանակ կոնցեպցիան, որը վաղուց կար, որը ավելի բյուրեղացել է սաստածռերի առաջարկներում եւ հնչեցրել են նրանց միջոցներով ավելի շատ եւ նրանց բերանով, եթե դա որդեգրվեր եւ հակառակորդը ճշտամին իմանար, որ չի լինելու իրականորյա շրջագայություն Հայաստանի վրա որևէ հարցակում։ Հայաստանը ասել ես նկատի ունեմ նաեւ Արցախը։ Մեր բանակցային դիրքերը լրիվ այլ տեղում կլինեին։ Եվ պատերազմ հրահրելուց առաջ ես բաց թողեցի ամենակարևոր հանգամանքներից մեկը՝ պաշտպանվածության։ Դա արտաքին բազմավեկտոր քաղաքականությունն է։ Եվ եթե լսեին մեզ եւ արտաքին քաղաքականության մեջ չմերժեին եւ դուրը չփակեին արևմուտքի եւ եվրոպայի առաջ ու չքարոզեին հակաամերիկանիզմ, հակաեվրոպականություն Հայաստանում, այլ պահպանեին այն բարեկամությունը, ինչը որ շարժման հենց սկզբից, Ղարաբաղյան շարժման հենց սկզբից աշխարհը դրական տրամադրվել էր մեզ եւ պահպանեին այդ բարեկամական քաղաքականությունը, խորացնեին այդ բարեկամական կապերը, ոչ թե դրանց բերժեին եւ կարճեին ռուսական սայլից, ապա հավատացեք, որ Ամերիկան, որը 92 թվականին կարծեմ ընդունեց 907 բանաձևը, Ադրբեջանին օգնությունները արգելող 907 բանաձևը, որը միայն Ադրբեջանն էր վերաբերում, Հայաստանին չէր վերաբերվում, իսկ Հայաստանին հակառակ օգնություններ տրամադրեց եւ կարծեմ հիմա 2 միլիարդից ավել օգնություններ է անհատույց տրամադրել։ Նույն Ֆրանսիան։ Եթե իրենց առաջ դռները անվերջ չփակեին եւ չմերժեին, որի գագաթնակետը նորից եմ կրկնում Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, որը արդեն անձնական վիրավորանքների մակարդակով էր շփվում նրանց հետ, եվրո յոնջաներ անվանելով, հայտարարելով, որ ինքը Ամերիկային ավելի շատ է քննադատել, քան որևիցե մեկը որևէ երկրում։ Դուք պատկերացնում եք, երկրի ղեկավարը, այս երկրի ղեկավարը, այս մեր թույլ երկրի ղեկավարը Ամերիկայի նման գերհզոր երկրին հաթաթա է տալիս։ Այս Սլոնի Մոսկվայի պատմությունը։ Եվ պատահական չէ, որ երբ որ ռուս-ադրբեջանա-թուրքական հարձակումը եղավ, բոլորը ձեռքերը լվացին։ Ասին դուք ձեր վարած քաղաքականություն, արդյունքները վայելեք, եթե խելքի կգաք, դիմաց ապրիլի 24-ն է, հնարավոր է, որ ամերիկա-թուրքական հակասությունների մեջ մենք շահերի համընկնում գտնենք Ամերիկայի հետ։ Ֆրանսիա-Թուրքիա հակասության մեջ մենք շահերի համընկնում գտնենք Ֆրանսիայի հետ։ Այդ քաղաքական շահերի համընկնումը հույս կտա մեզ, որ մենք ունենանք այնպիսի հոբ, նրանք կմատակարարեն այնպիսի հոբ, որը պատերազմի ժամանակ չի անջատվի։ Ռուսների կողմից չեն կարողանա անջատել։ Այն ինչ որ արին Ղարաբաղյան պատերազմի, այս վերջի պատերազմի ժամանակ։ Մենք հույս ունենք, որ այդպիսով ունենալով բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, մենք կարողանանք խուսանավել արկա վտանգներից։ Մենք կարողանանք շահերի վեկտորների համադրմամբ զսպել թուրք-ռուսական Ախորժակը Հայաստանը կլանելու։ Այն ինչ որ կիսատ մնաց 1920 թվականից հետո Լենին-Աթաթուրք պայմանագրով բաժանումներից հետո կիսատ մնաց Հայաստան առանց հայերի այս երկուսի դարավոր երազանքը, հիմա շատերը կարծում են, որ վсё պատերազմը վերջացել է, մենք հիմա կարող ենք խաղաղ ապրել թուրքերի հետ, մենք ասում ենք ոչ, խաղաղ չենք ապրելու։ Սա նախաբաներ են։ Եթե ապրիլի 24-ին էլ մեր ժողովուրդը տարաբաժանվեց եւ սկսեց իրար հետ ճշտամություն անել, ապա աննկատ կանցնի ապրիլի 24-ին հայ-թուրքական համաձայնությունները ցեղասպանության ուրացումով։ Հետևաբար կարժե զրկվի Ամերիկայի հնարավոր ցեղասպանության Բայդենի կողմից ճանաչումով Թուրքիայի վրա ազդելու վեկտորը, մենք կմնանք այս երկուսի արանքը։ Արդյունքում ինչ կլինի։ Այսքան տարիների Հայաստանի իզգոյացման քաղաքականության տրամաբանական վերջակետը, երբ որ աշխարհը ամբողջությամբ կմերժվի, Արցախյան հարցը փորձում են հանել համաշխարհային գերտերությունների այստեղ ներազդելու, այստեղ տարածաշրջանում իրենց շահերը ապահովելու մի մեխանիզմը Արցախյան հակամարտությունն էր։ Դա վերացրեցին ռուսները ու թուրքերը։ Հիմա եթե Հայաստանի անկախությունը որպես պետություն, ցեղասպանությունը որպես համաշխարհային ընդունված փաստարկ, եթե դա էլ վերացնեն, Հայաստանը դառնում է ամբողջությամբ աշխարհից մերժված մի հատ հողակտոր տարածք Թուրքիայի եւ Ռուսաստանի ողորմածությանը հանձնած, հետո երբ որ Ռուսաստանը իր թուլացման հետևանքով մի օր կգնա ու այն բոլորը ովքեր հույս են կապել ռուսական զորքի հետ, ու հիմա հայկական բանակի կրճատումներ դիտարկում են, դե լավ է, ռուսները կպահեն մեզ, մերոնք էլ բանակ չեն ծառայի, կայունությունը, ու երբ որ այդ ռուսական բանակը հերթական անգամ Կովկասից կհեռանա եւ ամբողջությամբ Հայաստանը կհանձնի Թուրքիայի տիրապետությանը, այդ ժամանակ Enov var hasret kılın Hayastanız pahli dersum narin cütelo vanov hayrına sivitçiniz kıskısı xosal. Ovel var mınacela Hayastanı batıma satarım esur ve iş kançuneri kağakakan uçana karjanana merhet miyasin ayıp derans dem paykaron merhet miyasin karjanana mi işat vat çakatagri. Hete vabar mer beveri araçak mer joğavarten yekek. Հույսերդ մի դրեք, ես իմ նկարագրածը ֆանտազիայից չի, ինչ նկարագրել եմ 20-30 տարի, քայլ-քայլ իրականացել եմ, քայլ-քայլ, ես նկարագրածն է իրականանում, բայց գոնե հիմա դասեր լինեն, մենք առաջարկում ենք սրա դեմը առնելու ճանապարհը, ինքն իշխան Հայաստանի հզորացումը։ Ապրիլի 9-ին նաև այս հարցերն են բարձրաձայնվելու։ Մենք միշտ ենք բարձրաձայնել, բարձրաձայնելու ենք նաև այս հարցերը, մենք տարբեր մեզ մոտ գիտեք ինչպես է։ Մեր ընդհանուր միտքը որ դնում ենք սեղանին, հետո գտնում յուրաքանչյուր պահին ով է հարմար, որ այդ մտքերը արտասանի արտահայտի տա ժողովրդին, ապրիլին էլ կորոշենք եւ այս մտքերը համոզված եղեք, որ տարբեր մեկնաբանությամբ, տարբեր կատարման կտանք ժողովրդին։ Բայց նպատակը սա է։ Բոլոր նրանք, ովքեր ընդունում են այդ վտանգները, զգում են, իսկ հայազգը սովորաբար ողնաշարով այս ցեղասպանությունից հետո վտանգները ողնաշարով զգում են միշտ։ Ովքեր որ զգում են այս դիմացը կարճ կամ երկարաժամկետ հեռանկարում մեր անվերջ կորուստների վտանգը եթե զգում են, ովքեր որ զգում են, մենք հույս ունենք, որ կհամախմբվենք, որովհետև բոլոր նրանք, ովքեր հույս են դնում, որ ինչ-որ տեղ ինչ-որ մարդիկ համախմբված ելնում են պայքարեն ու բոլորիս խնդիրները կլուծեն, չարաչար սխալվում են։ Խնդիրները այս 30 տարվա վարած քաղաքականության հետևանքով շատ ավելի խորացել ու բարդացել են։ Հիվանդությունը դարձել է քրոնիկական եւ կործանարար։ Դրա բուժման համար մեկ բժիշկ, մի խումբ բժիշկ դա կոնսիլիում է պետք, էլ միջազգային բժիշկներ, էլ տարբեր հարթակներ։ Մենք պետք է կարողանանք ժողովրդով միասին փորձենք սրա դեմը առնել։ Եթե մնանք այսպես այս թմբիրով, որով մեզ ներարկում են Mamuli բոլոր միջոցերով, բոլոր կողմից, իշխանական, հակաիշխանական, այս թմբիրը, որ ներարկվում է, եթե մնա եւ մենք համակարգային ոտքի չկանգնենք համակարգը փոխելու, մեր ինքնիշխանությունը հետ նվաճելու, ամրապնդելու, վախենամ, այս ամեն ինչը անիմաստ է։ Բայց հույս ունեմ, որ ժողովուրդը մարտի 16-ին Քեմալ Աթաթուրք պայմանագրի 100-ամյակի կապակցությամբ ժողովրդի ակտիվությունը երթը, որը փոխեց կտրուկ նույնիսկ Ռուսաստանի ու Թուրքիայի տարածաշրջանային քաղաքականությունը ստիպված ընտրությունները շուտ գցեցին առաջ, որպես էս բանը քաոսը խորացնեն, որ ժողովուրդը չհասցնի կողմնորոշվի։ Ես հույս ունեմ, որ ամսի 9-ին էլ ժողովուրդ շատ կգա, հաջորդ փուլում էլ շատ կգա, ամսի 24-ին Նիկոլ Փաշինյանը եւ նրա կուկլավոդները կվախենան թաղեն ցեղասպանության հարցը, Հայաստանը խրեն թուրք-ռուսական ճահիճը անվերադարձ։ Բայց դրա միայն երաշխիքը ժողովրդով ոտքի կանգնելն է։ Կոնկրետ հարցերի շուրջը, ոչ թե տեսական զրույցներով, չգիտեմ, խելոք-խելոք Facebook-ներում, համացանցերում, փոքր դալիշներում, ժողովներում խելոք-խելոք կամ հիմար-հիմար խոսելով, հիմարությունը խելոքության տեղ մատուցելով, այլ կոնկրետ գետնի վրա հավաքվում ենք, հստակ իմանալով, որ առաջիկայում այդ վտանգը կա։ Ընտրություններով Հայաստանը քաոսի մեջ ներքաշել, այդ քաոսի մեջ ներքաշած Հայաստանում, երբ որ ժողովրդի ուղեղը լրիվ զբաղված կդի բրջոնիներով ու նիկոլներով, ցեղասպանության խնդիրը թաղել, արտաքին քաղաքականության չինական պատը շարել, թողնելով մեզ այս կողմ Ռուսաստանի եւ Թուրքիայի Ադրբեջանը որպես մահակ մեր գլխին այս երանգյան մեջ խեղդվելու եւ ժողովրդով վստահ եմ որ մենք այդ ամենի դեմը կառնենք հրավիրում եմ բոլորին հրավիրում եմ ամսի 9-ին ժամը 3:06-ին այստեղ Ազատության հրապարակում հավաքվելու Bu ոչ մեկը թող չմտածի, որ ինքը մի անգամ եկավ, արդեն իր պարտքը ազգի, իր սերնդի, իր ապագայի, իր հայրենիքի առաջ կատարել, չէ, ամեն օրյա եկեք հավաքվենք, շատանանք, շատանանք, շաբաթը մի անգամ, մի ժամ հատկացնենք, մի հատ էլ քայլենք, դա առողջությանը կողմ է, բայց ամբողջ աշխարհին ցույց տանք, որ հայ ժողովուրդը ստրկամիտների մատուցած ազգը չի, այլ այն ակտիվիզմն է, որ այստեղ հավաքվում է, իր պետական շահերը հասկանում է Այդ շահերի համար պատրաստ է ոտքի կանգնելու, պատրաստ է կռիվ տալու եւ այդ ժամանակ կհայտնվեն բարեկամներ, շատ բարեկամներ կհայտնվեն, մենք այսպես միայնակ ու դատապարտված չենք լինի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։